Դու նկատել ես, ով փող չունի, առաջինը գնում ա թանկ բրենդային սպորտակոշիկ, կրեդիտով, ով իսկապես փող ունի, ներդնում ա անում բիզնեսում, բաժնետոմսում կամ ցանցային բիզնեսում։ Աղքատները փող են ծախսում հարուստ երևալու համար, հարուստները փող են ծախսում ավելի հարուստ դառնալու համար։ Իսկ ցանցային բիզնեսում քեզ առաջարկում են սկսել բիզնես գրեթե անվճար, իսկ դու ասում ես՝ «Օյ, թանկ ա», իսկ ծնունդը ռեստորանում անելը էժան ա։ Գիտես ինչու ես դեռ այնտեղ, որտեղ կաս, որովհետև վախենում ես կոպեկ կորցնել ու դրա համար չես ստանում միլիոններ։ Իսկական հարստությունը սկսվում ա ոչ թե ցույց տալուց, այլ ճիշտ որոշումից։